կապում շրջանառություն այս գործընթացի եւ ընդհանրապես impeachment-ը ինչ իրավական նշանակություն կարող ունենալ եւ հատկապես այն համատեքստում, որ ԿՊԱ-ականները հայտնում են, որ այս պահին ամուսնալություն հայտնելու Նիկոլ Փաշինյանին ամուսնալություն հայտնելու օրակարգ չկա եւ ինչ է կարծում այս նախաձեռնությունը ի սկզբանե դատապարտված չէ եւ այն չի դառնա ընդդիմադիր շրջանակների համար ոնց որ հերթական հիասթափության առիթ է այդ հիասթափությունների օղակում։ Նայեք, ես չեմ կարծում, որ քաղաքական նման երևույթներին պետք է այդքան պարզունակ մոտենալ, impeachment-ը փորձելով մեկնաբանել, այ վաղը impeachment տեղի կունենա, թե ոչ։ Հարցը բարձրացրել են ոչ այդքան պրիմիտիվ մարդիկ ազգային ժողովում։ Երկու հոգիներ, որոնք եղել են նախաձեռնող, իմ կարծիքով միշտ մեզ զարմացրել են իրենց մտքի ճկունությամբ, հետաքրքիր շարժառիթներով եւ այլն։ Եթե չնայած երևի հրապարակային չարժը դրա մասին ասել, բայց երևի այնուամենայնիվ ասեմ, քանի հարցը հնչեց, իմ կարծիքով, քանի որ impeachment-ը ենթադրում է նաեւ վարչապետի միասնական թեկնածուի հարցի վերաբերյալ ընդհանուր մոտեցման ձևավորում, ինձ թվում է այս նախաձեռնության նպատակը այն է, որ ընդդիմությունը մեկ անգամ եւս փորձի միավորի իր ջանքերը եւ այս պահին քննարկի այդքան կարեւոր հարց, ով կարող է լինել վարչապետի միասնական թեկնածու։ Այլ նպատակ այս պահին դա չի հետապնդում։ Իմ կարծիքով։ Ես կարծում եմ process-ը ինքնին անխուսափելի է։ Այս ոչ թե հիասթափություն, այլ process-ը։ Եթե նպատակը սկսում ենք հասկանալ, ապա հիասթափության մասին խոսք լինել ուղղակի չի կարող։ Խնդրեմ։ Անվստահություն հայտնելու գործընթացը շատ ողջամիտ գործընթաց է եւ կարող է հաջողությամբ պսակվել, եթե լինի հանրային շատ մեծ ճնշում եւ այդ թվում այդ դեպքում եւ ԿՊ-ի անդամ падգամավորները եւս կմիանան։ Կարող եք չկասկածել դրանում։ Որ պարագայում կարող է լինել հանրային ճնշում։ Այն ունի մի շարք նախադրյալներ եւ նախադրյալներից մեկը նաեւ միասնական թեկնածուն է վարչապետի։ Ես կարծում եմ այդ քայլերը ինչ որ մի պահ պետք է սկսվեն եւ դառնան ավելի արդյունավետ։